ce spalna. Zivore, postigane, usuțice. Bambore, mădavuragan, ierda sarte ale, ale her. Masi se haftana gătără. E țuțagneri mina e, nu bar. Țuțagneri mina e. Ai, masi se haftele. Masi se haftele. Gătă masi se, gătă Hayastani hanadă. Haftana gămerne, haftana. Նախական ձեզ արձեզ Ռաֆի խես տխուր, ասեց են տխուր չեմ, ասեց են տխուր եմ, որ ձայները ստարել ես, եթե եթե տենց։ Ուրեմ, որ դուք այսպես, նայր, դուք իմա հերոսանում եք ապարաները, ես ինչ պատասխանեցի, որ ինք ասաց տխուր եմ, ինչ ասացի։ Ես ասա, ես իրավադեր եմ և իրավազոր, այնպես, որ դուք ժշմարդություն ասեք, ես կոմ եմ բաց հանդիպումների, և եթե բարոն Սարգսյանը երբևէ նորից այս շաբթվա ընթացքում և առաջ չգայում, ինձ հրավիրի այս համազգային դակնավը լուծելու համար, ես կբահանչեմ, ինչպես բահանչացի անցած անգամ, որ բաց հանդիպում ունենք, ճիշտ նկատով։ Look at me at Barevas. Փետրվար 28 ժամը 5-ին ազատության հրապարակ, փետրվար 28. Բայց արի, ես ազատ ավելի, ես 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 ավելի,